Հիսուս Քրիստոս, որդի Աստծո, Տեր իմ և Աստված, ում անունը սուրբ է, Տեր հրեշտակների, Աստված ամենի, ինչ անուն ունի, ով հովիվ բանական ոչխարների, պահպանիր հոտն այս անարատությամբ, հալածիր գալխոտն այն կորստաբեր, դևին գայթակղող ու հափշտակիչ, տեղ չտաս նրան քո ստեղծածի մեջ, թող այդ վայրենի վարակը չայրի այս որդերը քո Քրիստոսատունկ, թող չպղծի քո սրբարանները, ինչպես այն Նաբուկոդոնոսորը, չարատավորի թող քո ծառային օձը բազմաբիծ, լիրբն արատավոր, վայելուչ պահիր այգիդ, որ տնկեց աջ